Այն պիս հայ դրամատիկ են լինում է, տենց երկրորդ համար կրծքերով, սենց փորով, սենց ворով, սև ցեպով ու սև հակած, որ մեկ էլ իր այդ կռվում են ու սկսում են. Ինչ արա, ինչ արա, ինտում ես իրարա, արա, ֆալսետով են խոսում, շատ զզվելի է, եւ ասենք դե կողքից նայում ես ուղղակի զվարճալի է, հետաքրքիր է, բայց մեծ հաշվում մտածում ես, թե այդ ունակ էլ ինչ խոսելու բանա, նորմալ մը տղամարդավարի քրֆի մի հատ բան արա, դու գլուխը ջարդի, բան ասենք հասկանաք տղայ, ասենք հիմա ճիշտ ասած մեր Ռուսաստանի կռիվը շատ նման է այդ երկու այդ տղեկի, որ ասենք տենց կռվում են, կողքից նայում ենք զվարճանում ենք, բայց դա ինչով է ավարտվելու դեռ չգիտենք, դա այդպես, ամենայն դեպս շնորհակալություն, որ գրանցվում եք, որ չի գրանցվել, գրանցվեք, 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 չէ ջայնամ գրանցվեք, բարև ձեզ։ Տեսանք այս վերջի շաբաթվա ընթացքում, թե ինչ հետաքրքիր զարգացումներ եղավ, ես ուղղակի այսպես կողքից նայողի եւ ուղղակի որպես քաղաքացի ձեր կարծիքը իմ կհայտնեմ, շատ բաներ ուղղակի չհասկանալով, ուղղակի ուզեմ կիսվեմ ձեզ հետ եւ որոշ բաներ հետո, այսպես ասած, ոչ թե կանխագուշակեմ, այլ զգուշացնեմ։ Շատ հաճելի է իհարկե, որ Զատուլին, Պուտուլիններին, բաներին տենց ասենք բան են անում, արգելում են գան Հայաստան, այդ կան չէ տենց ռուսա բան հայամետ ռուսական գործիչներ, որ ժամանակին ասում են գինացի դարգան, գինացի դարգան, տենց բան, մենք ես օրը ի՞նչ լավ տղա է, տենց ի՞նչ լավ բաներ ասում, հետո որտեղ բանը բան ասում, ասում են չի հասկացանք, դու ո՞վ եք արա, որ վաբշե շարժվեք տեղներից, այդ բան գալիս Քոչարյանի հետ հանդիպում, ա բան չէ, դավեր են յութում բան, սրանք ասում են յա, լո՞ւ տես է մարդադարը, վսյո, էլ չի էլ չգաս Հայաստան, նաև արգելում են այն հայկական ազգանուններ ունեցող են գենետիկ խոտանին, այն մեր հայ ժողովրդի, այսպես ասած, բանի խայտառակությանը, հա, այդ գենետիկ աղբին, մուսրին նաև իրանցել են արգելում օրգան Հայաստան, ու ելի ազգանուններ կա, որ ասենք պետք է արգելեն, ես շատ ուրախ եմ, ասենք ինձ որ թողեն, ես Ռուսաստանի դեսպանությունը կփակեմ, կապիրկին, մապիրկին, սաղին ռատկանեմ, դեռավելին, սաղի զորքը, որ կայնած է Թուրքիայի սահմանին, իրանցե սաղին ռատկանեմ, հայկական զորք կդնեմ ընդել, ծովի ծով Հայաստանի մասին էլ չասած, դա իմ երազանքն է։ Տեսնում ենք, որ կամած, կամած, ասենք տենց վեկտորը փոխվում է դեպի արևմուտք, հաճելի process է իհարկե, բայց ես եւ նաեւ ասում եմ, ստերեվուտին ցավոտ process է անելու, դա մենք ուղղակի պատրաստ լինենք որոշ բաների, սիրելիներս։ Երբ որ մարդ ինչ-որ մի քայլ է անում, հիմա կենցաղային մակարդակի իշն ենք, հա, որ քաղաքականությունից բան չեմ հասկանում, ասենք ընդունվել ես ինչ-որ մի ինստիտուտ, այդ ինստիտուտը սովորում ես, գնում ես, հետո որոշում ես դու զգաս ինստիտուտից, գրած կոշկակար աշխատես, բայց այդ կոշկակար աշխատել արդեն որոշում ես, հա, ասես դուրս եմ գալի ինստիտուտից, որ այդ կոշկակար աշխատել ինձ համար ավելի այս օրգանական է, լավ է, ես ավելի լավ փող աշխատեմ, ես չեմ ուզում, ես ուզում եմ սենց, կամ փոխում ես ինստիտուտդ, հա, կամ ավարտելուց հետո չես աշխատում մասնագիտությամբ, որովհետև երկրորդ քայլը պլանավորել ես, ասում ես ուրիշ մասնագիտություն պիտի ընտրեմ հիմա աբան, եւ նորմալ է, բայց արդյոք մեր իշխանությունը, այդ Փաշինյանը կոնկրետ, այդ երկրորդ քայլը, այսպես ասած, հաստատ որոշել է, հա, ու հաշվարկել է, խաչը իմնա զորությունը ես գիտեմ, ժողովուրդ ջան, դա այն մարդն է, որ դա այն իշխանությունն է, այսպես ասեմ, որ ժամանակին ասում էր Ղարաբաղ Հայաստանա եւ վերջ, բայց երկրորդ քայլը չգիտեր, թե հետո ինչ անելու, հա, դա այն մարդն է, որ ասում էր դա դանակներն առը ընկել էր երկրորդ նախագահի հետևից, որը որ եւ բայց չունես ոչ դատական համակարգ, ոչ ինչ որ փաթեթ, որ ներկայացնես, ոչ նորմալ իրավաբաններ, ոչ բաներ, դեռ ավելին Պուտինը, որ ասում է իմ ընկերն է, թող հանգիստ, մարա բա դու ով ես, սրա դես մեն չեմ անում, հետո ինչ եղավ, իմացանք, հա,
Da, în mod nevoros, mă ies în banac, sunele, piti să sunt zeroia canchetit, asta mi s-a luat, este din șasețe. Pentru vor na zeroia canchetă, în detener vor, pentru că în tunelii ni ai dvorușul în Harabah, ești o ultimar, adrebeja, ești o ultimar, merhamar, lăsăm să vedem, ce sta asume, ești martor, ești nici vad că ne vor te dvorușul. Mai sparzmante ca, e ca, mi-a atins for, e kelen, e răsunt, are un dișman, e pe mine, e dur, pohume, stalu, e heretanțen, e hedere sa nețețin. Așa că el e gheot care le citești. Hima, meng, hastat, hamozvați, voi e gheot care le ghiti. Hima, ca să-i bat ce vor are mult ca arten mes, voroșapov, gone, hoscov, gone, inci vor despre mesici nerov, asuma vor ce meng, zer gohkin, eng, ban, bacineți voi ce le voi zenca, tăve voi banare, voi incea bana, merea să-i zivodă că nume NATO în verea patra strumen, ce. Եթե աստված ոչ անի մի բան եղավ վաղը մի սուր զորքամը մցնելուց դե էլի չէ հա դերաբերին հիմա Հայաստանը գործոնա դառնում կամած կամած հա այս ռեգիոնում եւ բոլոր այն խոսքերը որ ասում են որ եթե մտնենք նյութական պետություն Հայաստանը գործոն կդառնա Այդպես չի իրականում, ոչ մի գործոնը չի դառնանա։ Կդառնա Ռուսաստանից ավելի կախված եւ այլն եւ այլն եւ կորցի սուվերենիտետը, սուվերենիտետը այն զիբիլա ավելի կկորցնի, հա։ Չնայած մենք մեր սուվերենիտետը վաղուց են կորցել, ինձ թվում է, որովհետեւ 90-ականներին Վազգեն Սարգսյանը հիշում է, չէ՞, գնում Գարբաչովի բանի է Գարբաչովի ասում, հո խաբար չտանի այդ Գրաչովի հետ, հա, կայնում էր սահմանին ասում, օ, Նախճավանը բան սահմանն է, բան տենց, ու այն ժամանակվանից բոլոր սահմանների, այդպես ասած, սահմանապահները մնացին ռուսները եւ չկարողացան գնացել, ասենք դրանից դուրս գալ, հետո ուզեց մի քիչ վեկտորը փոխել, տվին Հերնանիցին, այդ էլ սա գիտենք էլի օկտեմբերի 27 եւ այլն եւ այլն։ Այսինքն, այսօր որ մենք ինչ-որ մի բան ենք անում, սիրելի ազգաբնակչություն, համոզված է, եք խաչ հիմնը զորությունը ես գիտեմ։ Ժողովուրդ ջան, այդ երկրորդ քայլ ասածը, ես համոզված չեմ, որ 100% կամ գոնե 80%-ով հաշվարկած է իր այս մեր իշխանության կողմից, հա։ Իհարկե, ելի եմ գրկնում, պետք է այդ բոլոր այդ ինչ որ անում ես, ասենք կողքից հաճելի է, նայում ես, ասում ես, «Ահ, ինչ լավ է, հիմա այդ սաղեն այն որ կեղտոտ բառապաշար են անում, է Փաշինյանին քրֆելով, Փաշինյանը մեզ է քրֆում, հո»։ Այս ժողովուրդը ընտրել է այդ մարդուն, հո, հորտնից չի բերել, ես չեմ ընտրել, բայց դուք էլ հո ընտրել եք, չէ՞։ Ասենք, «Եվ դա ձեզ է քրֆում», ասեն, ու որ ընդվորում է, ինձ էլ է քրֆում, ու դա իմ երկի վարչապետը, լավն է, վատն է, ոնց որ մեզ մեր, հա, մենք գիտենք, հա, ոնց որ գիտենք, պեպե չի մեզ ասել այդ ամեն ինչը, դա նույնն է, ոնց որ ասենք դու մետ հիվանդ երեխա ունես, կամ բա նարկաման ու սաղ ասմենք, ո երեխե նարկաման է, վատն է, վատ կզգաս, չէ, որ քո երեխեն հայ քեզ ման, դու ոնց որ քո մի սու արյունը տենց է ստացվել, դու ուզում ես, որ փոխվի, ուզում ես բանանի, դա ուրիշ հարց, մենք իրավունք ունենք, քրֆենք է, թաղենք է, ամեն ինչ էլ ասել, ամեն մի ջիշովկա իրավունք չունի, ասենք, հայհոյելու քո պետությանը, հասկանում եք, ու ես գող եմ որ տենց է, բայց էլի եմ ասում, երկրորդ քայլը ժողովուրդ ջան, եկեք գոնե մեր կենցաղային մակարդակի վրա մենք պատրաստ լինենք, որ վաղ այդ անասունները լույսը անջատելու են, վաղը այդ սրիկաները Կրեմլի անպայման գազը կթանկացնեն, անպայման Ալիևին քսի կտան հենց որ ստեղ Եվրոպան ինչ որ միքի մեկ է տեսա դա Եվրոպա է մի ինչ գիտես դեն հատես մնալու էր 440 հոգի է ինչ աստեղ ամեն 40 հոգին ինչ Ալիևի հիմա ջայնան բա վաղուց ինքը արդեն բանի միջազգային այդպես ասած այս բոլոր կանոններից դուրս է խաղում վաղուց վաղուց դուրս է եկե հա ու որոշ չափով էլ ասենք Իրանից արդեն կախված է նավթ բան են առնում բան չէ Իրանից նավթա գազը այն զիբիլա հա Չգիտես ինչ կլինի։ Այդ երկրորդ քայլին մենք պիտի պատրաստենք։ Մենք պիտի պատրաստենք, որ շատ ծանր անել, շատ։ Շատ ծանր։ Ես իմ մասին չեմ մտածում, ես թքած ունեմ, ես 10 տարվա վիզա ունեմ Ամերիկայից, մերսից թե ռարս քաշեմ այնտեղ, նորմալ կհասկացնեմ, ելի կգամ։ Դուք ինչ եք անելու։ Այս օրվանից ես ցոփ ու շվայի դապրելը, Հուսեյն Բոդայում միլիոններ ծախսելը, գնալ ֆրֆրալ հանգստանալը թարգեք, ժողովուրդ ջան։ Շատ վատը անելու։ Եվ եթե մենք ուզում ենք կրիզիսից դուրս գանք, հա,
Մենք պետք է դրան գոնե հոգեբանորեն պատրաստ լինենք։ Ես կարծում եմ անկեղծությունը պակասում է Փաշինյանին, որև իր անկեղծությունը ավարտվում է միայն կառավարական դաչայից, ասենք կատ ու շուն, չգիտեմ, ոնց է, շակալների ցույց տալով։ Որ պետք է նստել ու խոսել, որ Պուտինը կանչեց, ասես հերդ կանիծեմ։ Հաստատ ասել է։ Հաստատ։ Հա՞։ Այ ոնց որ Սահակաշվիլին էր պատում, ասում ասում նկարնած էր կողքից, մեկ էր ասում ասում ճանկերով բռնեց ոտս, ասում են գիտեք ոնց ցավաց, ասում ասեց երդի միա ոտակ ոտակ, ասեց երդի ասում բանարա ու տենց հետո վերջի պատերազմ սկսվեց։ Հաստատ է նմանատի բան է սա ալներու է նաև Փաշինյանի հետ։ Ինքը թողած ժողովուրդը 1000 Մոսկվայի տրուսիկ մայկով փախել է, եկել եմ ասում եմ, այ սենս բաներ ա մեզ սպասում, բայց պետք է դիմանանք։ Փաշինյանը չի ասում, ես եմ ասում ժողովուրդը վատ անելու, պետք է դիմանանք, ուրիշ ոչ մի վարիանտ չունենք։ Հենց որ այդ կարիդորային զիբիլա տվեցինք, հետներս կանիծվի։ Հենց որ միանգամից էլի վեկտորը փոխեցինք Ռուսաստան, էլի հետներս կանիծվի։ Հա՞։ Այդ կապան երևի թե, այսինքն ոնց ասում են, ուրախանալ ուրախանալով է, իհարկե, շատ հաճելի է, մեջ նոպրիադնա, հա, հաճելի է, հաճելի է, շատ լավ է, ես օրինակ այդ հարցում իշխանության կողմն եմ, որ այո, պետք է ռուսերից ազատվել, բայց թող գոնե ասեն ես ինչ անեմ, գնամ բան առնեմ, ալուր առնեմ, չգիտեմ, գնամ ոմա պարապեմ, որ դու եւ այլն։ Կարծես թե ինչ-որ լուստրացիայի ինչ-որ տենց մոմենտներ էլ ալինում արդեն կամած, տեղից սկսեցին շարժվել, հա՞։ Տեսնենք, շատ հետաքրքի զարգացումներ է լինելու, բայց որպեսզի մեր այս կռիվը չլինի այդ ինչա այդ մակարդակի, մի քիչ ասում եմ տղամարդ լինենք եւ հասկանանք, որ այդքան էլ հեշտ չի լինելու այս ամեն ինչը, բայց շատ անհրաժեշտ process է, սարսափելի անհրաժեշտ process է, ափսոս, էլի եմ ասում, ափսոս, այս սրանք, որ մնացել են այս հին իշխանությունը, մենք չկարողացանք ձևավորենք նորմալ մի հատ ընդդիմություն, որպեսզի այդ շիսիրոնք է կաշխատեին, հա, ընդդիմություն եւ իշխանություն, իրար հայհոյելով, իրար քրվելով, իրար, այսպես ասած, ճշմարտությունը գեներացնելով պետություն ստեղծեին։ Մեր ցանկ ընկել են էլի բան, է, խանգարելու են էլի բաներ անելու, բարձ է էլի, գիտես։ Ուշիմ, ժողովուրդ ջան, հույսը մենք ենք, մենք ենք եւ վերջ։ Պետք է պատրաստ լինենք, որ հեշտ չի լինելու։ Իսկ ես ձեզ ցանկանում եմ բարձ դրամատություն եւ առողջություն Աստված ձեզ հետ։ Ինչ ասեմ, էլի կանդիպենք երևի, թե տեսնենք ինչ կլինի, ինձ էլ է շատ հետաքրքրում։ Այստեղ ինչ խոսյատ է, մած տեսինուց հետո կարած խոսում են պիս կրանիքի նման է, որ արդենց հեվը պրծել ասախ հավակվում եք է շեմին, կանգնում են ու գնում է, տա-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